գնալով հորը տեսնեմ անուն, ոնց որ Մաքսիս տեսնեմ փոքր ժամանակ։ Երեխուն տուր, Ռենա, տուր թորանս գրկեմ։ Ոչ մի դեպքում։ Լավ, մի տվեք, մեկա կողանալու եմ էդ երեխուն, հետո դուք համ ես երեխուն եք կարոտ մնալու, համ Էմիլի իստղուն։ Սպարտակը իր որդուց չի հրաժարվել։ Ես էլ իմ թոռից չէի հրաժարվել, բայց տարին մի անգամ հազիվ եմ կարողանում հանդիպել էդ երեխուն, էն էլ սենց, անսպասելի առիթներով։ Լսիր, չես հասկանում, որ քո պայմանները ես տանը ոչ ոք չի կարող կատարել։ Իսկ ինձ թվում է հիմա ձեր գնդապետ տղան վերևում մտածում է, թե ինչ պատասխան պիտի տա ինձ։ Ջան, ցավը տանեմ, քիչ մնաց, բալես, քիչ մնաց, ես քեզ մեկա գողանալու եմ, մեկա տանելու եմ, սրան քեզ կարոտ են մնալու, մեռնեմ կյանքից։